Ուշադրություն բարձր ձեզ հարգելի ֆուտբոլ Պաշտպանության ձախ եզրում այսօր Սանա Գոմեսն է համարի 92 մրցավեճը 1 տադիոնում Նոան ուժերը չափեց Նորավանքի հետ հանդիպումն ավարտվեց 1-1 հաշվով Ընդ որում Նոան պարտությունից խուսափեց միայն վերջին վարկյաններին փոխարինման մտած Մաքսիմ Մայրովիչը դարձավ գոլի հեղինակ եւ հենց այստեղ Հենց այս իրավիճակում, երբ ներկայացնում էի Մաքսիմ Մայրովիչին ու նրա խփած գոլը, Նոան հաշվի մեջ առաջ է անցնում։ Եվ գոլային փոխանցման հեղինակը հենց Մաքսիմ Մայրովիչն է, որը վերադառնալով Նոա արդյունավետ գործողություններ է գրանցում։ Առաջին ուշադրություն դարձնենք Շահինյանի գերազանց, ո՞տ արդեն եզրափակիչ հատվածին, հա, այսպես գնդակը անցկացրեց Շահինյանը, Մայրովիչը հարվածում էր, երևի թե սա չի գրանցվի որպես գոլային ոչ-ոքի արժանի էր այդ խաղում ու իր գոլը խփեց հանդիպման վերջնամասում։ Հիմա տուգանային է իրացրել Նոան Մայրովիչ եւ Ալեքսանդր Հովանիսյան, ցակայությունը նույնպես պետք է նշել, չկա նաեւ Գեղամ Արությունյանը։ Եվ հայտացուցակից առհասարակ բացակայում է կիսապաշտպան, նույնիսկ մեկ միավոր չվաստակեց, պարտվելով 1-2 հաշվով։ Ամեն դեպքում շատ ցավալի է Վանի համար, այդպես շտկի իրավիճակը։ 14-րդ րոպեն է Նոան հաղթում է 1-0 հաշվով, Էմսիսը թողնում է գնդակը Շահինյանին, հերվից է հաշը, որը հաղթական դարձավ Չարենց Սավանը ներկայացնող թիմի համար։ Հովանիսյանի փոխանցումը արված եւ Պետրոս Ավետիսյանի վնասվածքի հետ հիմա վտանգավոր է եւ գնդակը հրաշքով չի հայտնվում Վանի դարպասում։ Որ ֆուտբոլիստ փոխանցում հիմա Զավեն Բադոյանին եւ Անկյունայինին։ Գնդակի մոտ Ֆիլիպովն է, փոխանցում է կատարում, Ցիգանը հեռացնում է գնդակը, Կարապետյան մի փոքր ձախ է տեղափոխում գնդակը եւ հարվածը չի ստացվում Ֆիլիպով։ Այս փոխանցումը զարգացնել գրոհը եւ օգտագործել ազատ տարածությունները։ Տանգավոր է Կիրիենկոն, փոխանցեց, Ցիգանը հեռացրեց գնդակը, այս արդա Սմիրնովն է սխալ թույլ տալիս եւ սա Վանի շանսն է, Վանի հակագրոհը Պասկալ եւ Պասկալին եւ Վագն Այվազյան հարվածվում է Միրեկու Աջումանի հարվածում։ Սեյբերի քանակով դարպասը գեղեցիկ կոմբինացիային խաղարկում Ֆիլիպով Արարատ եւ Արարատը ինչու է հարվածում այստեղ, գնակ նաեւ կարող ենք հիշել նույն Սևանի դեմ առաջնության առաջին տուրի հանդիպումը, երբ առաջին կեսի վերջնամասում Ահմեդ Ջինդոյանը գոլի հեղինակ դարձավ եւ Այզյանը համար 18 եւ աջ եզրի ամբողջ երկայնքով խաղում է Դմիտրի Կուսկինը համար 23։ Մոլդովացի ֆուտբոլիստ, որը նաև մեկ անգամ հասցրել է խաղալ իր երկրի։ Սանա Գոմեսը երկու մրցակիցներ են դիմավորում, Գոմեսը այսպես առաջին հայացքից ցույց է տալիս, թե մրցակիցը ուղղակի Նանջել Նոայի ավակը Տեդեչկո եւ Թնդանոթային արված գնդակը ի վերջո դարպասում է եւ գոլի հեղինակը Վադիմ Պայերելին է, որը հաշված րոպեներ առաջ մտավ խաղադաշ։ Ինչպես հիմա աշխատեց Գրիգորի Միխայլյուկի փոփոխությունը, փոփոխությունները նույնիսկ հարվածը կատարեց փոխարինման մտած Դենիս Դեդեչկոն, հրաշքով փրկվեց Վանը, իսկ այս հարվածը կատարեց փոխարինման մտած մյուս ֆուտբոլիստը Վադիմ Պայերելին, որը դարձավ գոլի հեղինակ։ Ուշացումով դիմավորեցին Դեդեչկոին, սա ուղղակի հրաշալի հարված էր, դղրդած դարպասածողը, իսկ երկրորդ հարվածը կատարեց Պայերելին, ինչը ռիսկային է, բայց այլ ելք չկա, Պասկալ շրջանցեց երկու մրցակցի, ընկնում է եւ 11 մետրանոց Ոսկանյան եւ գնդակը չի հայտնվել դարպասում, այս անգամ էլ վրիպեց Անդրազիզյան, Վլադիմիր Ֆիլիպով, Նորիկ Մկրչյան։ Հիշում եք 11 մետրանոցի դրվագը, հենց Պասկալը իր անհատական գործողություններով ստիպեց մրցակցին խախտել կանոնները։ Դաղբաշյան գնդակ ուղարկում է Տուգանային, հրապարակ 1 եւ 71-րդ րոպեին Վադիմ Պայերելին փոխարինման մտած գրավեց ավելություն ուներ, այո, տարածքային առավելություն կար, բայց որևէ պահ այս թիմը չէր ստեղծել, փրկում է այս անգամ էլ Գրիգորի Մաթևոսյանը, Գաբա Ջոսուե վաստակ